Երեք Հայաստանում նոր տիպի կորոնավիրուսի 697 նոր հաստատված դեպք ենք ունեցել, այսինքն համաճարակային իրավիճակը հանրապետությունում շարունակում է վատանալ և արդեն 2 օր գործարկվել է հակահամաճարակային կանոնների պահպանման նկատմամբ հանրային վերահսկողության հարթակը և այդ հարթակի բերած տեղեկատվությունը մեզ տալիս է պատկերացում, թե ինչու է տեղի ունենում այս ամենը։ Պատասխանը պարզ և միանշանակ է՝ հակահամաճարակային կանոնների համատարած և ըստ էության համատարած և զանգվածային չպահպանումը։ Եվ այդպիսի արդեն հազարավոր դեպքեր են հրապարակվել սոցիալական ցանցերում, այդ թվում իմ ֆեյսբուքյան էջում, բայց ես ուզում եմ սրանից կապված մի մտահոգիչ միտման մասին խոսել, մասնավորապես դա առիթ է դառնում ատելության խոսքի, քննադատության խոսքի այն քաղաքացիների նկատմամբ, ում հակահամաճարակային կանոնները չպահպանելու վերաբերյալ տեղեկություններ են հրապարակվում։ Ես ուզում եմ միանգամից և միանշանակ ասել, որ սա անընդունելի է և չի կարելի նման վերաբերմունք արտահայտել մեր հայրենակիցների նկատմամբ մի պարզ պատճառով, որովհետև այս պատմությունը կոնկրետ այդ մարդկանց մասին չէ միայն, այս պատմությունը մեր բոլորիս մասին է։ Եվ ես էլի եմ ուզում ասել, ցավոք ես ինքս էլ վարակվել եմ նոր տիպի կորոնավիրուսով և հետևաբար նշանակում է ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի բան այնպես չեմ արել, ինչպես պետքն է։ Եվ հետևաբար ես ուզում եմ կրկին ասել, որ այս հանրային վերահսկողության հարթակը ոչ թե մարդկանց դատապայտելու, մեղադրելու, դատապարտելու համար է, այլ մեր պրոբլեմը հասկանալու, ընդ որում հնարավորինս խորը հասկանալու։ Եվ ինքս անձամբ նայում եմ այդ տրամաբանության մեջ, հասկանալով, որ մեզնից շատերը ես ինքս էլ հնարավոր է և հնարավոր է արդեն եղել եմ նմանատիպ իրավիճակներում։ Բայց այնուամենայնիվ, երբ տեսնում եմ ընդհատակյա վերջին զանգ կազմակերպած դպրոցի տնօրենի, ինքս ինձ հարց եմ տալիս, իսկ ինչ է սխալ արել կառավարությունը, որտեղ է սխալվել։ Եվ իհարկե կամ մարդիկ, ովքեր այս հարցի պատասխանը ունեն աներկբա և միանշանակ, օրինակ շատերն են ասում և կամ կասեին, որ այ օրինակ եթե նախորդ իշխանության ժամանակ նշանակված տնօրենները ազատված լինեին, այսպես չէր լինի, եթե նախորդ իշխանության ժամանակ նշանակված ոստիկանները ազատված լինեին, այսպես չէր լինի, դատավորները, պաշտոնյաները բոլոր և այլն և այդպես շարունակ։ Բայց ես ուզում եմ ասել, որ սա բավականին կասկածելի ճանապարհ է, որովհետև այս տրամաբանությամբ մենք կարող ենք հասնել նախորդ իշխանության ժամանակ նշանակված վարորդներին, նախորդ իշխանության ժամանակ իրենց գործունեությունը սկսած վաճառողներին և ի վերջո նախորդ իշխանության ժամանակ ապրած մարդկանց, մեզ բոլորիս։ Եվ այնուամենայնիվ այս բոլոր հարցերը շատ լուրջ մտածելու տեղ են տալիս մեզ։ Եվ ես վերադառնալով կորոնավիրուսը որպես հնարավորություն հայեցակարգին, ուզում եմ արձանագրել, որ իմ կարծիքով հիմա այս կորոնավիրուսի բերումով մեր հանրության խորքում իրոք շատ կարևոր փոփոխություններ են տեղի ունենում, որովհետև մենք կարծես քայլ-քայլ դանդաղ սկսում ենք վերանայել մեր վերաբերմունքը կարգի նկատմամբ, օրենքի նկատմամբ, կանոնների պահպանման նկատմամբ, հանրային համակեցության կանոնների նկատմամբ և ընդհանրապես մեր սովորությունների նկատմամբ։ Ես համոզված եմ, որ այս ամենից հետո մենք բոլորովին այլ կերպ կսկսենք վերաբերվել կանոններին, բոլորովին այլ կերպ կսկսենք վերաբերվել օրենքներին և բոլորովին այլ կերպ կսկսենք վերաբերվել հանրային համակեցության կանոններին, լավ իմաստով ցավոք
Դա տեղի է ունենում զոհերի մարդկային կորուստների գնով, եւ ես ուզում եմ եւս մեկ անգամ ցավակցություն հայտնել մեր բոլոր այն ընտանիքներին, որտեղ կորուստ է արձանագրվել նոր տեսակի կորոնավիրուսի առիթով։ Եվ ուզում եմ ասել, որ այսօր Հայաստանում բնակվող մի օտարերկրացի մի կարճ նամակ է գրել իմ խորհրդականին, եւ ես ուզում եմ ներկայացնել այդ նամակի կարճ բովանդակությունը, իսկ նամակը հետեւյալն է։ Նա ասում է, որ իր դիտարկմամբ որպես օտարերկրացի Հայաստանում կորոնավիրուսային իրավիճակը սրվում է այն պատճառով, որ Հայաստանի քաղաքացիների համար շատ դժվար է հրաժարվել ձեռքով բարևել, շատ դժվար է հրաժարվել իրար տեսնելիս, իրար գրկելուց և համբուրելուց։ Իհարկե, ես չեմ կարծում, թե սա հարցի մի պատասխանն է, բայց առնվազն մի տեսակետ է, որը ուշադրության արժանի է։ Եվ իմ նախաբանի վերջում ուզում եմ տեղեկատվություն տալ նորից մեր ընտանիքի անդամների վիճակի կապակցությամբ, ասեմ, որ անցել ենք մանրամասն բժշկական հետազոտություն եւ այս պայդրությամբ որևէ ախտանիշ չունենք, այսինքն մեր մոտ վիրուսը անցնում է լիարժեք անախտանիշ պայմաններում, չունենք ջերմություն, թոքաբորբ կամ որևէ այլ երևույթ առավել եւս, եւ հավանականություն թեև կա, որ մեր վիճակը կվատանա, բայց այդ հավանականությունը շատ փոքր է գնահատվում մինչ այս Հայաստանում եղած դեպքերի վերլուծությամբ։